Սա Վակֆի գենդրոնում դեղակայված եկեղեցին է։ Այս եկեղեցին գրանցված է Ադրբեջանի Կառավարության կողմից 2001 թվականին ընդունված որոշմամբ Ադրբեջանի պատմական հուշարձանների ազգային գրանցման ցուցակում։ Իսկ Հայաստանի իրենց զաղդված Լեռնային Ղարաբաղում եւ հարակից տարածքներում ադրբեջանական ժողովրդին պատգանող հետքերի ջնջել է եւ ոչնչացրել մեր պատմական հուշարձանների, մսկիտների եւ մեր գերեզմանների։ Հայերի նույնիսկ 19-րդ դարում Պրավոսլավյան եկեղեցու ջարդարապետական շինությունը փոխելով յուրացրել էին, որը կառուցվել էր Շուշայում ապրող ռուսների համար։ Շուշայում ադրբեջանական ժողովրդին պատգամող Մամայի մսկիթի դարձրել են եկեղեցի։ Ադրբեջանական ժողովրդին պատգամող հետքերի ջնջելուն ուղղված այս քալերն անընդունելի է։ Իսկ Ադրբեջանում ինչպես հարգանքով էին մոդենում բոլոր էթնիկական ազգերին, նրանց նյութական ու մշակութային հուշարձաններին, այդ թվում նաև հայերին։ Պատահական չէ, որ Ադրբեջանում տիրող հանդուր ժողականություն, մուլտիկուլտուրալիզմությունը մեր ժողովրդի ապրելակ գերբներ դարձել։ Մենք հավատում ենք, որ մոտ ժամանակներին վերադառնալու ենք մեր հողերի եւ վերականգնելու ենք այնտեղ գտնվող մեր պատմական հուշարձանները։ Մենք ադրբեջանական տարածքների ամբողջականության շրջանակում պատրաստ ենք համատեղ եւ համերաշխ ապրել Լեռնային Ղարաբաղի հայ համայնքի հետ։